Giovanni Boccaccio, Decameron. Ούτερορτ ορ. Νοβέλ ούτερορτ. Երկու հոգի ապրում են բարեկամաբար։ Նրանցից մեկը կենակցում է մյուսի կնոջ հետ։ Մյուսն այդ նկատելով այնպես է անում, որ իր բարեկամին փակում են սնդուկի մեջ։ Իսկ ինքն այդ սնդուկի վրա զվարճանում է նրա կնոջ հետ։ Դամաների համար ծանր ու տխրալի էր լսել Ելենայի ձախորդությունները։ Բայց քանի որ դրանց համար մասամբ ինքն էր մեղավոր, նրան շատ չկարեկցեցին, մինչդեռ դպիրին չափազանց դաժան, նույնիսկ անգութ մարդ համարեցին։ Երբ Պամպինեան իր պատմությունն ավարտեց, թագուհին շարունակելու հրաման տվեց Ֆիամետտային, որը, հնազանդվելու պատրաստ, այսպես սկսեց իր խոսքը. Սիրելի դամաներ, քանի որ վիրավորված դպիրի դաժանությունը իմ կարծիքով ձեզ փոքրինչ հուզեց, ես պատշաճ եմ համարում ձեր հուզյալ սիրտը թեթևացնել որևէ ավելի հաճելի բանով։ Ուստի ուզում եմ պատմել մի ջահել մարդու մասին, որը վիրավորանքին ավելի բարեհոգաբար վերաբերվեց և ավելի չափավոր կերպով վրեժ լուծեց։ Այդ նովելից դուք կհասկանաք, որ միանգամայն բավական է, որ էշն այնքան դուժի, որքան պատին ակացի կտա, և որ վիրավորանքի համար վրեժ լուծելիս վայել չէ հատուցել ավելին, քան պետք է։ Եվ այսպես, հարկ է գիտենաք, որ Սիենայում, ինչպես ժամանակին լսել եմ, ապրում էին շատ հարուստ և քաղաքի լավ գերդաստաններից սերված երկու երիտասարդներ։ Մեկի անունը Սպինելոչիո Տանենա, մյուսինը Ցեպա Դի Մինո, և երկուսն էլ ապրում էին Կամոլիայում ու հարևաններ էին։ Նրանք շարունակ իրար հետ էին լինում և միմյանց այնպես սիրում, որ կարելի էր կարծել, թե եղբայրներ են, եթե ոչ ավելին։ Երկուսի կանայք էլ շատ գեղեցիկ էին։ Եղավ, որ Սպինելոչիոն, որ հաճախ էր գնում Ցեպտայի տունը, տանը լիներ սա, թե ոչ, այնքան մտերմացավ նրա կնոջ հետ, որ սկսեց հետը կենակցել։ Եվ այդպես կենակցեցին երկար ժամանակ, քանի դեռ ոչ ոք գլխի չէր ընկել։ Սակայն բավական ժամանակ անցնելուց հետո, եղավ, որ մի անգամ, երբ Ցեպան իր սենյակում էր, իսկ կինն այդ մասին չգիտեր, Սպինելոչիոն եկավ նրան կանչելու։ Կինն ասաց, թե ամուսինը տանը չէ։ Այն ժամ Սպինելոչիոն իսկույն վեր բարձրացավ և դահլիճում, դամային հանդիպելով և տեսնելով, որ մարդ չկա, գրկեց ու սկսեց համբուրել։ Նա էլ սրան։ Ցեպան, որ այդ բանը տեսնում էր, ոչ մի խոսք չասաց, այլ պահ մտավ, որպեսզի տեսներ, թե վերջն ինչ է լինելու։ Շուտով նա տեսավ, որ կինն ու Սպինելոչիոն այդպես գրկախառնված մտան մի սենյակ և դուրը ներսից կողպեցին։ Դա նրան մեծ զայրույթ պատճառեց։ Բայց հաշվի առնելով, որ ոչ աղմկելուց, ոչ որևէ բան անելուց իր վիրավորանքը չի նվազի, և ընդհակառակը խայտառակությունը կավելանա, նա սկսեց միտք անել, թե դրա վրեժն ինչպես լուծի, որ շրջապատում ոչ ոք չիմանա և սիրտն էլ հովանա։ Երկար խորհելուց հետո նա հնարը գտած համարեց և դարանամուտ սպասեց, քանի դեռ Սպինելոչիոն կնոջ հետ էր։ Երբ Սպինելոչիոն թողեց գնաց, նա մտավ այն սենյակը և տեսավ կնոջը, որը դեռ չէր հասցրել ուղղել գլխաշորը, որ նրա հետ զվարճանալիս Սպինելոչիոն պոկել էր, և ասաց, «Այդ ինչ ես անում, կնիկ»։ «Կինը թե, չես տեսնում»։ «Տեսնելը տեսնում եմ», ասաց Ցեպան։ «Ուրիշ բան էլ տեսա, որ չէի ցանկանա տեսնել»։ Նա սկսեց կնոջը հայհոյել, իսկ սա անասելի վախեցած շատ դեսուդեն ընկնելուց հետո վերջապես խոստովանեց, որ իսկապես Սպինելոչիոյի հետ կենակցել է, և սկսեց լալով ներում խնդրել։ Այն ժամ Ցեպան ասաց, «Գիտես ինչ, կնիկ, վատ բան ես արել, բայց եթե ուզում ես ներեմ, ինչ որ ասեմ, պիտի անես. Ես ուզում եմ, որ դու Սպինելոչիոյին ասես, որ վաղը մոտ ժամը երեքին
մի պատրվակ բռնելով ինձնից բաժանվի ու գա քեզ մոտ։ Երբ նա գա, ես տուն կվերադառնամ։ Հենց որ ոտքերիս ձայնը լսես, նրան ստիպիր մտնել այս սնդուկի մեջ և սնդուկը կողպիր։ Այն ժամանակ կասեմ, թե էլ ինչ պետք է անես։ Ոչնչից մի վախենա, քանզի խոսք եմ տալիս նրան ոչ մի չարիք չպատճառել։ Նրա սիրտը ամոքելու համար կինը խոստացավ ամեն ինչ անել, և այդպես էլ վարվեց։ Հաջորդ օրը, երբ մոտ ժամը 3-ին Ցեպան ու Սպինելոչիոն իրար հետ էին, վերջինս, որ դամային խոստացել էր հենց այդ ժամին նրա մոտ գնալ, Ցեպային ասաց. «Ես այսօր ճաշելու եմ իմ մի բարեկամի հետ և չէի ցանկանա նրան ստիպել, որ ինձ երկար սպասի. Ուստի, տեր ընդքես»։ «Մինչև ճաշը դեռ շատ ժամանակ կա», ասաց Ցեպան։ «Բանն այդ չէ», պատասխանեց Սպինելոչիոն։ «Նրա հետ պիտի մի գործի մասին էլ խոսեմ, ուստի պետք է շուտ գնամ»։ Եվ ահա, Ցեպայից հեռանալով և մի շրջան կատարելով, Սպինելոչիոն գնաց նրա կնոջ մոտ։ Եվ նրանք դեռ չէին մտել սենյակ, երբ Ցեպան վերադարձավ։ Հենց որ կինը նրա գալն իմացավ, սաստիկ վախ դրսևորեց։ Սպինելոչիոյին պատվիրեց թաքնվել ամուսնու ասած սնդուկի մեջ։ Սնդուկը կողպեց ու սենյակից դուրս եկավ։ Վեր բարձրանալով Ցեպան ասաց. «Ինչ կասես, կնիկ, ճաշելու ժամանակը չէ»։ «Իսկապես, որ ժամանակն է», պատասխանեց կինը։ Այն ժամ Ցեպան ասաց. «Այսօր Սպինելոչիոն գնացել է իր բարեկամի մոտ ճաշելու, իսկ կնոջը մենակ է թողել. Մի լուսամուտից նայիր, ձայն տուր գա մեզ հետ ճաշի»։ Կինը, որ իրենից էր վախենում և այդ պատճառով շատ լսող էր դարձել, ամուսնու ասաց նարեց. Սպինելոչիոյի կինը Ցեպայի կնոջ թախանձանքներին չդիմանալով և իմանալով, որ ամուսինը տանը չի ճաշելու, վեր կացավ ու եկավ։ Երբ նա եկավ, Ցեպան շատ փաղաքշելով և ձեռքը բարեկամաբար բռնելով, իսկ կնոջը կամացուկ պատվիրելով, որ գնա խոհանոց, նրան տարավ իր սենյակը և ներս մտնելուն պես շուռ եկավ ու դուռը կողպեց։ Տեսնելով, որ նա դուռը կողպում է, Սպինելոչիոյի կինն ասաց. «Ինչ ես անում, Ցեպա, այս ինչ բան է, ահա թե ինչի համար ես ինձ կանչել, ուրեմն Սպինելոչիոյին այդպես ես սիրում, սա է քո ընկերական հավատարմությունը»։ Ցեպան, մոտենալով այն սնդուկին, որի մեջ փակված էր նրա ամուսինը, և շարունակելով նրան ամուր բռնել, այսպես պատասխանեց. «Նախքան վշտանալդ, լսիր, թե ինչ պիտի ասեմ. ես Սպինելոչիոյին եղբոր պես սիրել ու սիրում եմ, բայց երեկ, թեև նա չգիտե, ինձ համար պարզ դարձավ, որ նրան այնքան եմ վստահել, որ կնոջս հետ կենակցել է. Եվ ահա, նրան սիրելով չեմ ցանկանում հանել այլ վրեժ, քան այնպիսին, որ հավասար լինի նրա պատճառած վիրավորանքին. Նա տիրացել է իմ կնոջը, ես էլ ցանկանում եմ քեզ տիրանալ. Եթե դու համաձայն չես, ես միևնույն է պետք է նրան հատուցեմ, և քանի որ մտադիր չեմ այդ վիրավորանքը անպատիժ թողնել, ապա կարող եմ նրան այնպիսի բան անել, որ ոչ դու, ոչ էլ նա ուրախ չլինեք»։ Այդ լսելով և բազում հավաստիացումներից հետո Ցեպայի խոսքերին հավատալով, Դաման պատասխանեց. «Իմ Ցեպա, քանի որ վրեժդ ինձնից ես անելու, ասացիդ համաձայն եմ, միայն թե այնպես արա, որ մեր անելիքը ինձ չխանգարի կնոջդ հետ հաշտապրել, չնայած որ նա իմ գլխին այդպիսի խաղ է խաղացել»։ Ցեպան ասաց. «Անպայման այդպես կանեմ, և բացի դրանից, քեզ մի այնպիսի թանկագին ու գեղեցիկ բան կնվիրեմ, որ չունես»։ Այդ ասելով, գրկելով դամային և սկսելով համբուրել, նրան դրեց սնդուկի վրա, որի մեջ փակված էր նրա ամուսինը, և այստեղ սրտի ուզածին չափ հետը զվարճացավ։ Սպինելոչիոն սնդուկի մեջ նստած լսեց Ցեպայի ասացներն ու կնոջ պատասխանը, հետո էլ իր գլխի վրա կատարվող տրևիզյան պարը, և սկզբում այնպիսի վիշտ զգաց,
ուրքիչ էր մնում մեռնել։ Եվ եթե ցեպայից չվախենար, թեկուզև սնդուկի միջից կնոջը մի լավ կհայհոյեր։ Հետո հիշելով, որ վիրավորանքն ինքն էր պատճառել, և ցեպան իրավունք ուներ արածն անելու, և որ իր նկատմամբ նա մարդավարի ու ընկերաբար է վարվում, Սպինելոջիոն ինքն իրեն ասաց, որ եթե ցեպան ցանկանա, ինքը առաջվանից լավ ընկեր կլինի։ Դամայի հետ ուզածին չափ մնալուց հետո, ցեպան իջավ սնդուկի վրայից, և երբ դաման խնդրեց, որ խոստացած թանկագին բանը տա, սենյակի դուրը բացեց և ներս բերեց կնոջը, որը ծիծաղելով միայն այս ասաց դամային. «Մադոննա, դուք իմ տված բլիթի փոխարեն ինցացով հատուցեցիք»։ Նրա այդ խոսքի վրա ցեպան ասաց. «Հապա այս սնդուկը բաց արա»։ Երբ կինը սնդուկը բացեց, ցեպան դամային ցույց տվեց նրա մեջ նստած Սպինելոջիոյին։ Երկար կլիներ պատմել, թե նրանցից ո՞րն ավելի ամաչեց։ Արդյոք Սպինելոջիոն, տեսնելով ցեպային և իմանալով, որ իր արածը նրան հայտնի է, թե կինը, տեսնելով ամուսնուն, գիտենալով, որ նա լսել ու զգացել է գլխի վրա տեղի ունեցածը։ Եվ ահա ցեպան դամային ասում է. «Ահավասիկ այն թանկագին բանը, որ նվիրում եմ ձեզ»։ Սնդուկի միջից դուրս գալով և կռիվ չանելով, Սպինելոջիոն ասաց. «Ցեպա, մենք հիմա տալիք առնելիք չունենք. Ուստի, ինչպես այն բանն անելուց առաջ, կնոջս ասացիր, ավելի լավ կլինի առաջվապես ընկեր մնանք. Իսկ քանի որ մենք երկուսով կանանցից բացի ոչ մի բաժանովի բան չունենք, թող նրանք էլ պատկանեն երկուսիս»։ Ցեպան համաձայնեց, և նրանք չորսով անասելի համերաշխությամբ ճաշի նստեցին։ Այդ օրից ի վեր երկու կանանցից յուրաքանչյուրը երկու ամուսին ուներ, իսկ նրանցից յուրաքանչյուրը երկու կին, և այդ հողի վրա նրանց միջև երբևէ վեճ ու կռիվ չեղավ։